Հայ-ադրբեջանական սահմանին առաջնագծից մոտ 500 մետր հեռավորության վրա Տավուշի մարզի Այգեպար գյուղն է։ Այն սկզբում եղել է ավան հիմնված ծխախոտի ֆերմենտացիոն գործարանի բազայի վրա։ Գյուղատնտեսական նշանակության հողատարածքներ Այգեպարը չունի, այստեղ մշակության համար էլ անվտանգ չէ։ Գյուղը գտնվում է Ադրբեջանի Թովուս Կայարան գյուղի անմիջական հարևանությամբ։ Երևի Հայաստանը միակ գյուղն է, որ հողատարածք 1 սանտիմետր չունի։ Բայց ունենք, ասենք, հողակտորներ Հարևան գյուղից վերցրած, որը մշակում ենք։ Տարիների ընթացքում գյուղում կառուցվել է 12 բազմաբնակարան շենք, որտեղ մարդիկ ապրել և աշխատել են պահածոների, ծխախոտի, գինու գործարաններում։ Սրանք աշխատատեղ են եղել հարակից գյուղերի բնակիչների համար, ովքեր էլ եկել ու ձևավորել են Այգեպարի բնակչությունը, սակայն սահմանային միջադեպերը խաթարեցին գյուղի կյանքը։ Պահածոների գործարանը սահմանում էր գտնվում, լրիվ ավիրվեց հիմնովին, ծխախոտի ֆերմենտացիոն գործարանը նորից ավիրվեց ու գյուղացիները մնացին անգործ։ Կյանքը գյուղում շատ վատ է, աշխատանք չունեն, ասենք ով մի քիչ աշխատում է դպրոցում, մանկապարտեզում, վայենին ասենք որ ասենք ծառայմա պաշտպանությունում է, այն մնացածիկն էլ հազիվ ամեքը մի տեղ մի կտոր հող, հազիվ իրան սպահում են էլի։ Այգեպարցին վաղուց է սովորել հակառակորդի կրակոցներին, այստեղ փոքրից մեծ օրվա ամենատարբեր ժամերի ականատես են լինում սահմանի հակառակ կողմից նախահարցակ գործողություններին։ Գյուղը փոքրը յուրաքանչյուր կրակոց թեկուս հրազենից հասնում է բնակելի տարածք։ Կան կրակոցներ, կան գիշերները, կան 3 օր առաջ կրակոց կար, այս հովիվի վրա էին կրակել, խաղ պայմաններում այդ ոչխարներին առածեցնում էր ու սկսեցին իր վրա կրակել, այդ հովը մի կերպ փախավ, հասցրեց փախնել։ Ենա էլի պոստերը մի քիչ ցուցկես պոստ առաջ չտա, հեռու չի, իրանք հիմիստ կանացեն, իրանք մստանում են, աչու ձախ են կրակում, թիրախավորված, քանի որ գյուղը համայնքը փոքր համայնքա, ինչքան կրակոց կա ամբողջ գյուղի ներսում, դուք էլ ձեր աչքով տեսաք, ակնառու էր, որ գյուղը բազաբնական ու շենքեր կա, 12 բազաբնական օշենք է, խիտ բնակեցված բնակավայրը։ Եթե մի հատ կրակոցը, արդեն մի հատ թերություն կա։ Այգեպարցիները դեռ հակամարտության սկզբից են սեփական մաշկի վրա զգացել ադրբեջանցի հարևան ունենալու վատ կողմը։ Գառնիկ Ապերյանը զինվորական է եղել, ինչպես գյուղում, այնպես էլ հակառակ կողմում նրան շատ լավ են ճանաչել, բայց մի օր գերի է ընկել ու դրա հետևանքները ճակատագրական են եղել քիմիական զենքի հրահանգիչ ավակ ենթասպայի համար։ 92 թվիտ բետրվարի 3-ներ, 4-ներ իմ գյուղից էի գալիս, ես բնիկ Մովսես գյուղից եմ, լավ ծեծել էին, նա հետևանքով մի թուկուս չի էր հատում փակվելը, այնքանը ծեծել էին, կպել էլ է եսի մի։ Չնայած անվտանգության երաշխիկը քիչ է, հակառակորդ անկախատեսելի, բայց այգեպարցիների զգալի մասը կապված է սեպական հողին, գյուղից հեռացողներ եղել են, բայց մնացողներն էլ խոստովանում են, եթե գոնե մեկ գործարան նորից աշխատի, բոլորն էլ կմնան գյուղում։ Մարիամ Խալաթյան, Կարապետ Առաքելյան, Օրագից, Տավուշ։